Ողջույն բոլորին, մենք եկել ենք ստադիոն նորից վազելու։ Հետո ես տեղ ունեմ գնալու, Բետոն էլ հետ է գնալու տուն։ Կասեմ։ Այսօր չենք վազելու, քայլելու ենք, քանի որ Բետոյի ոտքը մկանը ձգվել է։ Vamos a caminar, ¿no? Մկանը ձգվել է Բետոյի ոտքը։ Ինչ-որ վիրահատությունից հետո խնդիր է մնացել, մեկ-մեկ գլուխը բարձրացնում։ Ուրեմն եկել եմ եղունգները սարքելու, տերը իմ մոտ Բետոն ինձ բերեց այստեղ, այնքան կարճ է, այստեղ շատ մոտիկ է, ընդամենը մի 2 րոպեի ճամփա է այստեղից։ Բետոն գնաց, հիմա կես ժամ շուտ եմ եկել։ Բետոն պետք է գնար, քանի որ գործի է, ես էլ տերեն ասում արի իմ հետ գնանք բանա։ Հեռախոսը ընկերը ու ամուսինը տարել է իր հետ։ Ասում է գնանք հեռախոսս վերցնենք։ Գնանք, ասի օքեյ։ 7:40, dije, órale pues, porque si no todo el día voy a andar sin teléfono. Y dije, agárramelo para sacar la basura, y cuál que se lo echa a la mochila. Saluda, Tere. Espérame, saluda. Me enseñas la ciudad. Era una buena. Pasaje. Ինձ քաղաքը ցույց է տալիս։ Իր ընկերը այստեղ Pemex-ում աշխատում, ասել Pemex, էս Pemex վրա։ Pemex-ում աշխատում ու Aquí es personal donde այս բանի համար է անհատական տենց։ Ah, ¿sin carro? ¿Qué pasan sin carro? ¿Qué? Sí, pasan con carro, ahí se estacionan los Ah, que personal trabajan. con los que trabajan. Personal es donde una puerta donde entran a hacer papeleo. Ah, entonces. Y hay gente que trabaja y también pues dejan sus carros. Y esta, vamos a esta que es la puerta 2. Այնտեղով անցնում են աշխատակիցները, իսկ այն մյուսով այստեղ հիմա որ գնում ենք, այստեղով մնացած մարդիկ։ Այս այստեղ։ Y esta es la puerta 2. Sí, Այստեղով հաց է բերում։ Ընկերն է գալիս։ Como estos allá adentro, igual así una calle y así. Ay, solo. Apenas ya una semana que se salió va. Ahí es un banco de Pemex. Es Pemex y Bank, ¿no? Como una caja, un banco. Pues, ay, sí. ¿En la playa? Sí, bastantes Ah, sí. palmas. Yo pensé que adentro de Pemex. Ah, también. Ya nomás les falta eso. Ասում է ուրախ կլինեիր, որ նկարեիր այնտեղ։ Ես էլ հենց գիտեմ Pemex-ի ներսում, դե չեն թույլատրում, այն էլ գնացել է հանգստանալու, էդի նկատի ունի Մանսանիո, Մանսանիո վրա։ Ահա։ Շատ ասում է սիրուն էր, լավ կլիներ, որ գնայիր նկարեիր։ Estoy de acuerdo contigo, tirarme a la arena. Sí, nos dimos una revolta. Ինձ սուրճ է հյուրասիրել։ Այդտեղ բլիթ ունենք։ Ասում ասում ա կոֆե ես ուզում, ասում եմ հա, ասում եմ ես էլ մտածում էի տնեմ կհարցնի կոֆե ես ուզում դե։ A ver si pregunta si quiero café o no. Sí me dije. Y con un pan, pero con... No, pues para qué correr si me voy a comer pan. Ah, sí, es cierto. Ահա։ Խմորեղենը, ասում եմ գնում եմ վազելու, էլ հաց խմորեղեն բուլկի չեմ ուտում։ Всё, գնում եմ տուն, նայեք, սենց հասարակ արեցի։ Ապես, լավն ա, դուրս եկավ։ Վայ, ես ոնց եմ կարմրել, ժողովուրդ։ Okay։ Էս է եղումներս։ Հասարակ սենց բնական, նենց արևի տակ լավ կարմրել եմ։ Չնայած կրեմ եմ քսել դեմքիս։ Որ Տերենյան ինձ պետք է բերեր տուն, էն էլ ախպերը զանգեց, ասեց ուշ-ուշ եմ խոսում ախպորս հետ, տենց ես չեմ կարա։ Այդև դրա համար ես նորից արևի տակ եկել եմ տուն, մի հատ մի բան ուտեմ։ Տերեն ինձ սուրճ հյուրասիրեց, թխվածքաբլիթներ։ Ուզում եմ այսօր հավ սարքեմ, աղցան սարքեմ հավի, մեքսիկական։ Ժամը 10-ն ա արդեն, ես երկու գործ մինիմում հասցրել եմ անեմ։ Տենց հեսա մի բան էլ ուտեմ, հետո արդեն անցնեմ իմ մնացած գործերիս։ Նայեք ինչքան պինդ եմ արել։ Անգամ մի քիչ էլ կարելի ավելացնել։ Խնդրեմ։ Նայեք ինչ պինդ եմ արել։ Ու այս ամբողջը ալյուրը ինքը ուտելու է շաբաթվա ընթացքում, դառնալու է սենց այս մեկի նման ջրիկ։ Всё։ Էսի լվանում ենք և մյուսը սենց ուղղակի ենք։ Էսի մի քիչ հասունանա, դնելու եմ սառնարանում։ Տեսեք, ով է մեր հետ։ Տերեն մանիկյուր։ Գալու է մեր հետ, իմ հետ նախաճաշի։ Շատ է սիրում աղցանը։ Տենց որ սարքել եմ։ Տենց։ Vamos, Tere։ Vamos, vamos. Ալարելով եկել է։ Que viniste con floja. Vengo con toda la actitud. No se nota. Ասում եմ, սենց ամբողջ բանով եկել եմ, սենց ցանկությամբ եկել եմ։ Las señoras vienen con más Չի երևում, actitud que yo. լավ էլ ալարելով է։ ¿Qué? La señora de bastón viene con más actitud que yo. Մի հատ կին կա բանով, սենց, ոնց են ասում, փայտով, ձեռնափայտով, ասում ավելի սենց տրամադրված է եկել, քան թե ես ալարելով եկել եմ։ Երեկ մանիկյուրի վախտը տրամադրեցի, մոտիվացրեցի, որ մեր տանը մոտիկ է ապրում։ Էս մեր տանը, ստեղին մոտիկ է ապրում, երկու քայլի վրա է, բայց մեքենայով է եկել։ Que vive cerca, pero viniste en carro. Todavía. Նախաճաշում ենք, Տերեին կապուչինո եմ սարքել։ Հավանեց, si te gustó, վերա։ Ah, sí, está muy rico. Շատ համով ասում է, ես իմ համար էլ եմ սարքում այստեղ։ Ու նախաճաշենք։ Muy apenas me veo. Yo también. Ողջույն, ես գիշերը ուշ ապառա եմ սարքել, նայեք, այսօր առավոտ ժամը 7-ն ա, երևի 7-ն, նայեք ինչ լավն ա ձյանը։ Այստեղից ես բան եմ վերցնելու իմ համար, էսի ոնց որ հասունացած խմորը, թթխմոր, ավելի շատ քանակի։ Ստեղից ես վերցնելու եմ իմ թթխմորը և էն մնացածը խմոր եմ սարքելու, որ հաց թխեմ։ Սպիտակ ալյուրս պրծավ։ Պետոյին ուղարկել եմ խանութ, որ էս ժամին։ Պետոն գնացել ալյուր բերի, հեսա բերի, բան եմ անելու։ Ավելացնեմ, քանի որ ջրի կեղը թույլ է։ Պինդ խմոր եմ սարքելու։ Մի քիչ էլ սև ալյուր եմ լցրել, բայց շատ չեմ ուզում։ Այնտեղ ունեմ սև ալյուր, այն որ շփոթվել էի, մի քանի պաչկա առել էի սպիտակի փոխարեն։ Ինձանից գոհ։ Բայց դե մի քիչ եմ լցրել։ Այստեղ էլ արդեն բան եմ վերցրել, թթխմորը։ Տենց սերմեր եմ լցրել, չիա և կտավատ։ Տենց։ Պետոն շատ է սիրում սերմերով։ Այսօր չենք գնացել վազելու Միստին, քանի որ հələ վիճակը նայեք, գիշերը նենց անձրև ա եկել, չեք պատկերացնի, ես մտածում եմ, որ սենց ջրհեղեղ ա, ջրհեղեղ սկսվել է արդեն, լուրջ եմ ասում, այն որ սենց ամբողջ այն զորությամբ, վայ, ապրես դու։ Նոր եմ նկատում, Պետոն էլ գնացել է եգիպտացորենի ալյուր ա բերել։ Վայ, մի ես ինչ անեմ։ Այ, Պետո։ Մեզ խմորը արդեն հեսա մի որոշ ժամանակ հետո մի քիչ առաջ եմ ձգել, հեսա հասունանա։ Տադա։ Արդեն գնդերի կվերածեմ ու մի ժամ թողնելու եմ ու թխեմ։ Այ, այստեղ էլ դե կինը մի քիչ առաջ էսի բերեց, ասեց, ինչ էլ ջոկեցի, ասեց, բան է, կոֆե ուզում խմեի։ Էսի իրա ինչ-որ ընկերուհի ա սարքում, թխում, էջը ուղարկեց, տիրամիսու խմորեղեն։ Տեսնենք։ Հեսա կփորձենք իրար հետ։ Okay։ Իմ շորին մի նայեք, սենց նայեք։ Սա ալյուր է։ Եկեք փորձենք էս համովություն։ Հոտ էլ լավն ա ոնց որ։ Կոֆե սարքեցի և փափուկ ա։ Մտածում էի չորոտ կլինի, բայց Թթվաշություն ունի։ Ինձ թվում ա լիմոն ա լցրել մեջը։ Կոֆեի համ էլ ա գալի, բայց լիմոնի համ էլ ա գալի, չգիտեմ ինչի, ճիշտն ասած տիրամիսու չի, բայց համով տորթ ա։ Խե լիմոն լցրել։ Չեմ ջոկում։ Լիմոնային համ կա, որ լիմոնի համը չլիներ, ավելի համով կլիներ։ Ողջույն բոլորին, ուշադրություն մի դարձրեք իմ մազերին։ Ես գնում եմ մազերս սարքելու, եթե բախտս բերի, պարապ լինի այդ աղջիկը։ Եվ հոնքերս շտկելու, շատերը շատ էին նեղվում իմ հոնքերից, սպասում էի ուղղակի, ժամանակ չէի գտնում, որ գնայի, նայեք ինչքան աճել։ Okay, գնացինք։ Հուսամ, այնտեղ է։ Հələ են կողմ մի էլ։ Մի էլ։ Հələ են կողմ։ հալա սրան։ Կոմ։ Եք մեր տունիկը դրսից։ Անձրևներ է շո։ Ահագին ջուր է լցվել սենյակի մեջ։ Գորդիտոյի բանն էլ էր թրջվել։ Տունիկը այնտեղ ա դրել։ Վայ։ Փողը մոռացել եմ վերցնեմ, ժողովուրդ։ Վերցնել։ Լավ ա հիշեցի, մտածում էի մտքիս մեջ, որ գորդիտոյի էս մի հատ իրանք բան ունեն, դոշակ ունեն, փիսոնները, այդ գորդիտոյին տամ, քանի որ իրանը թրջվել էր, տենց էս ուժեղ անձրևներից, ահա որ ուժեղ անձրև էր, մի խոսքով բառերով չեմ կարա նկարագրեմ, ու մեր մոտ սկսել է անձրևային սեզոնը, ու այս փիսոնների համար ուզում եմ նորը գնեմ, դրա համար հələ տեսնենք, օքեյ, գումարս վերցնեմ գնեմ, տենց, բայց դրա համար պետք է, այստեղ մոտիկ էլ են ծախում, հələ տեսնենք, դե գնա ասել, հիմա էլ դու, ա, ծիտիկ ա եկել, ծիտիկ եկել է լրիճակ, Սարվանել է տեղից, ոչինչ։ Ծիտիկա մի էլ։ Ուրա ծիտիկը։ Գնաց մի էլ։ Ծիտիկը։ Ես տանն եմ։ Ուրեմն հեսա մազերս կսարքեմ, նայեք շրտեր։ Դեռ լավ չեմ, սենց իրա ձևը չի երևում, բայց շրտեր եմ տվել, նայեք, սենց։ Հեսա հաց էի սարքում, պետոյի համար հեսա ուտի ես կպատրաստվեմ, հեսա գնալու եմ, ասել եմ, որ գնալու եմ տնային խմբակ եկեղեցու, բայց մենակ եմ գնալու։ Ուրեմն սարքել եմ մեր նոյեմբերյանի ուտեստներից մեկը, որը կոչվում է կոնչոլ։ Ինքը չոր հացից պատրաստված սենց ապուրանման ուտեստ է, ամեն տեղ չի Հայաստանում որ կա, կամ գուցե ուրիշ անուն ունի։ Առաջի անգամ Պետոն ուտելու է։ Ուղղակի որ հացը թխել եմ երեկ, հա, այնքան վատ է, այնքան տրամադրություն չունեի, որ ահա որ վատն է եղել հացը, սեն որ սենց, չգիտեմ, տափակ չոր, այնքան սենց նեղված էի, չեք պատկերացնի, ու դրա համար ցույց չեմ տվել, տրամադրություն չունեի ու որոշեցի, որ հենց կոնչոլի հացը։ Դրա համար այսօր տեսնենք Պետոյի ռեակցիան, առաջի անգամ ուտում ա կոնչոլ։ Ինքը հացով ուտեստ ա, և մածուն ենք լցնում իրա վրա և ուտում։ Համով ա։ Էսի պետք ա սենց վերջի պահին սարքես, որ հացը ոչ շատ թաց լինի, ոչ էլ շատ տենց չոր մնա, էլի սենց կիսաչոր տենց, կամ ինչ-որ մի մասը թրջվի, մի մասը չոր մնա։ Es primera vez que comes, ¿no? Es como comida de nuestra región, de nuestro pueblo. En Armenia no todos saben de eso. ¿Te gusta? Համով ա շատ։ Provecho. Ես պատրաստվել եմ, բայց Դանին չի կարող գալ, այստեղ մենք հարևան ունենք, իրանք էլ են Դանիելայի այդ բանին, տնային խմբակին մասնակցում, հավայ մազերս չեք տեսել։ Ու հես իր տեղ ունեն գնալու, հեսա գան, գալու են իմ հետևից։ Մի քիչ երևի ուշանալու են, բայց դե։ Ուղղակի այստեղ ուշ է ու մենակով տաքսի նստելը վտանգավոր է, դրա համար Բետոն էլ չի թողում ինձ։ Ես էլ լսող կին եմ ու լսում եմ իմ ամուսնուն, հնազանդվում եմ, հնազանդվում եմ իմ ամուսնուն, դրա համար ստիպված պետք է սպասեմ։ Ով է ինձ տուն ա տանում, Մոնիկան ինձ me lleva a casa։ Casa, ojalá։ Ինձ տուն ա տանում և այստեղ ունենք tamales, Մոնիկայի tamales-ը չգտան։ Tamalitos de carne roja y carne. No, de rajas y de queso. De rajas. Բետոյի համար էլ եմ տանում, ես էլ տանը կուտեմ, բայց Մոնիկային հետո իրեն կտամ։ Մի խոսքով սենց գնում ենք, ինձ տանում ա տուն։ Ես տանն եմ ու եկե ինձ սիրուն նկարը։ Ամեն անգամ սենց սիրուն նկարներ ա դնում, սենց բնությունից, վայրերից։ Մոնիկան ինձ բերեց տունից։ Մինչև վերջ չմնացի, որ ուտենք այնտեղ, վերջում տենց խոսքից հետո ուտում ենք իրար հետ, վերջացնում, նոր ենք գալի, բայց Մոնիկան ինքը շուտ էր դուրս գալի, հետ շուտ պետք ա տուն գնար, տենց, ու ինձ բերեց տուն, ասի, իմաստը զբաղված էր Դանին, բան, տենց, դրա համար ասի, քանի գալիս ա, տենց Մոնիկային խնդրեցի, ինձ բերեց տուն։ Տենց նայեք, ունքերս սիրուն ա եղել։ Ասես։ Ողջույն բոլորին, այսօր ուրբաթ ա, ես այսօր մի հատ ծառայություն ունեմ ու մենք երեկոյան գնալու ենք եկեղեցի, քանի որ ինչ-որ իվենթներ ա լինելու եկեղեցում և մենք էլ ենք մասնակցելու, լինելու է շաբաթ օրը։ Շաբաթ օրը գնալու ենք, չգիտեմ ճիշտն ասած քաղաքից դուրս ա, թե չէ, բայց հյուրանոց։ Ինձ թվում ա, թե քաղաքին մոտ ա կամ քաղաքի ինչ-որ ծայրամասային հատվածում ա, չգիտեմ ճիշտն ասած որտեղ ա, և այդ գիշեր այդտեղ ենք մնալու։ Այդ ամեն ինչը ինձ էլ ա նոր ու ցույց կտամ, կփորձեմ ինչքան հնարավոր ա նկարել։ Եվ կիրակի օրը հետ ենք գալու և երկուշաբթի օրվանից նոր գնալու ենք վազելու։ Էս քանի օր ա չենք գնում, տենց։ Բայց Տերեն դուրս ա գալի քայլելու, իրենց մոտիկ ա, ոնց որ սենց մի քանի քայլի վրա ա, տենց։ Եվ շատ, չգիտեմ, հետաքրքիր ա, որ այդ եկեղեցու իվենթներին մասնակցելու ենք ու Դանիելան ա համոզել։ Ճիշտն ասած, ես ուզում էի գնայի, բայց մտածում էի դեռ ժամանակը չի, բան, բայց ասեց՝ արի, բան, կցրվես, տենց որոշել ենք գնալ։ Բայց Բետոն շաբաթ օրը դե աշխատում ա կեսօր, իրավունք ա վերցնելու, հուսամ խնդիր չի լինի։ Տենց։ Ես հիմա մտածում եմ ինչ-որ մի բան ուտեմ, արագի մեջ կոֆե խմեմ, քանի որ անոթի կոֆե չեմ խմում ես, ու անցնեմ իմ բանին, ծառայությանը։ Դպրոցի, որտեղ որ սովորում եմ, հա մեկ էլ ժողովուրդ կներեք, որ վլոգները ուշ եմ դնում, քանի որ այս դպրոցի պատճառով, որ զբաղված եմ լինում, չեմ հասցնում։ Հեսա այս դպրոցը հենց պրծավ, արդեն կազատվեմ, արդեն ազատ կլինեմ, ընդամենը մնացել է մի շաբաթ։ Հունիսից արդեն ազատ կլինեմ։ Բետոն գնացել է տակո ա բերել, տեղի մոտ բիստեկ ա, իրանը կես գլխի միս ա, ես այդքան շատ չեմ սիրում, այստեղ ունենք սոուսներ, բանջարեղեն սոխ կանաչի։ Եվ Բետոն իրեն ինչ-որ գազիրովկա է խմում։ Ես էլ այստեղ ունեմ հյութ, մանգո և նարինջ։ Ողջույն բոլորին, մենք առավոտ շատ շուտ արթնացել ենք, 6:30։ Եվ, նու, շատ շուտ չի, շատ, շատ շուտ չի, բայց դե, մենք արդեն պատրաստվում ենք գնանք այդ քեմփին, նու, ինքը կարելի ասել քեմփ ա ինչ-որ, բայց այստեղ մեր մոտ հյուրանոցում ա լինելու, քաղաքի մեջ, ինձ թվում էր գնալու ենք, բան, քաղաքից դուրս, բայց ոչ։ Okay, պատրաստվում ենք, վաղը, այսօր շաբաթ ա, վաղը կիրակի ա, հետ ենք գալու, այսօր Բետոն գործից իրավունք ա վերցնել, որ, նու, ներկա գտնվի։ Okay, մազերս թացա, նոր refresh եմ արել, և երեկ մեզ, մենք մատանիներ չունեցանք, բայց երեկ մեզ օրհնել են, սենց ասած, նու, բոլորին, հա, ովքեր որ մասնակցելու են քեմփին, և մեզ մատանիներ են նվիրել, մեկ։ Էս է պետք է դնենք։ Ինձ անսովոր ա, էս էլ Բետոյին ա։ Ճիշտ ա, ու վրեն գրած ա Jesus, Հիսուս։ Տենց։ Բետոյի մատին մի քիչ մեծ ա, բայց ոչինչ։ Okay, սենց թեթև հանգիստ գնում ենք առանց որևէ կոսմետիկայի, քանի որ այնտեղ սենց, չգիտեմ, իմաստ չունի կոսմետիկա։ Չեմ սիրում շատ քսվել, գիտեք։ Դրա համար էս ձև։ Դեռ մազերս հետ շատ չեմ հարմարվում։ Está bonito. Está bonito, ¿verdad? Estamos en nuestros bellos atardeceres. Toda Նախաճաշեցինք։ Ես արդեն կերել եմ։ Մտածել եմ, եկե ստեղ միրգեր եմ վերցրել, ստեղ սուրճ ունեմ, սոկ։ Բայց քունս տանում ա։ Սի, ճաշարանն ա։ Այստեղ առավոտը բուֆետ էր, էս էլ հիմա ներսում ենք, դրսում ենք։ Սկզբից։ 25. Para allá. Կորած։ Estamos perdidas. Yo solo leer, yo solo sé leer chino. Չորս հոգով գնում ենք, Yo no sé leer español. Խոսում ենք, գնում ենք մեր համարը, 7-րդ հարկում ենք։ No, mira, ya dice 7 hasta el 7:15 al 7:27. Կորել ենք։ Իմ ծանոթների, երկու հոգին իմ ծանոթն են, միայն աղջկան չեմ ճանաչում։ Ցույց տամ այստեղ բաղնիքը, զուգարան, այստեղ ունենք բաղնիք, էսի ես, այստեղ ունենք շամպուններ և այլն։ Էսի Անա, saluda, es para mi canal. Երկու հատ մահճակալ կա մեծ, մեկ էլ դիվան այնտեղ։ Այդտեղ մեզ նվերներ են թողել։ Alejandra, saluda. ¿Quieres salir así en mi canal? Սենց ա ուզում իմ։ Comí cuatro veces. Չորս անգամ կերել է։ ¿Cómo se llama usted? Verónica. Bueno, estoy haciendo video para mi canal. ¿Ah, sí? Tengo canal en YouTube. ¿Está bien? ¿Cómo apareces? Ani en México. Qué chido. Voy a buscar. Sí. Ահա, այստեղ ունենք սեղան, սենց։ Եւ այդպես։ Hola. ¿Qué? Շատ սիրուն է ֆոյենը։ Ռեսեփշնը, այստեղ ֆոյենը, այստեղ բար, սենց վերելակով բարձրանում ենք, 7-րդ հարկում ենք մենք, տենց, ու նոր կրակի առաջ արդեն ծխի հոտ է։ ¿Te hueles el humo ya? ¿Eh? El humo. ¿Hueles? Sí. Yo no puedo oler. Մեզ նվերներ են տվել։ Ուրեմն այստեղ լիֆտը, բանը, քարտը, բանալին սենց մոտիկացնում ես այ այնտեղ, սենց։ Հետո նոր սխմում ես կոճակին և գնում է։ Եվ մենք 7-րդ հարկում ենք։ Estamos en un piso 7, bendecido, como es, número 7. ¿Era este lado? Sí. Ajá. Sí. ¿Cuál era? 25. Ողջույն նորից, մենք արթնացել ենք, չնայած ես չեմ էլ քնել, ահավոր վատ եմ քնել։ Ու գնում ենք ներքև, արդեն ցտեսություն ենք ասում հոթելին, տնակ, ով ես։ Գնում ենք ներքև ու ¿Y a poco sí se escucha en tu teléfono? ¿Qué? Es que hablas muy quedito. ¿Sí? Sí. Ahora en inglés, ¿cómo se escucha? Hi people, How are you? Ասում անգլերեն խոսես, մը շատ ցածր ես խոսում։ Ոնց է լսվում հեռախոսը, ասում լսվում է։ ¿Tienes tarjetas? Dos. Երկու հատ բանալի կա մոտս։ Tengo dos, es que se le olvidó a Ale. Ah. Yo te entendí camote. ¿Qué? Te entendí camote. Bueno. Մենք վերջացրել ենք, գնում ենք հիմա եկեղեցի, հովիվն է մեզ տուն տանում։ Էլ եկեղեցի տանում։ Ինձ ու Բետային։ Ես հասկացա, որ ես Բետայի հետ նկար չունեմ այստեղ։ Էս ինչ արած, ոչինչ։ Ahorita. Ինձ ծաղիկներ նվիրեցին, մեզ սենց ջերմ դիմավորեցին եկեղեցում, ուղղակի հարմար չէր նկարեմ, սենց ծափահարությունները բան, տենց մի քիչ երկու րոպե խոսացին ու սենց հաջող ասացի, հիմա գնում ենք տուն, գլուխս հա որ ցավում է, հոգնած եմ, չեմ քնել, կարոտել եմ փիսոներիս, գնամ երկու րոպե պառկեմ։ Տենց, հետո կասենք մեր կարծիքը, կասեմ ինչի մասին էր։ Տենց։